Շատերը, ովքեր ունեն ավելորդ քաշ, իրանք ասում են՝ «Այ իմ գենետիկան շատ վատ է։ Իմ տատիկն ա չաղ եղել, պապիկս, մամաս, իմ հորեղբայրը, բոլորը»։ Երբ որ մենք անալիզ ենք անում, ասենք իրանց սննդակարգը, ոնց են իրանք սնվել իրանց ընտանիքում, նույն այդ տեղը, որտեղ իրանք ծնվել, մեծացել են, չէ՞ որ ամեն ընտանիք ունի իր տրադիցիաները։ Եվ երբ որ նայում ես, տեսնում ես, որ ավելի շատ ակցենտը դրած ա եղել խմորեղեն, պիրաշկի, բուլկի, Կոնսերվենի կարկանդակներն Այո, կարկանդակ, գաթա, չգիտեմ, ես երևի չթվեմ, բայց ընտանիքներ կա, որ ուգլևոդները, էդի բысտրые Ածխաջրերը արագ, այո, շատ են իրենց ռացիոնում։ Շատ-շատ ա իրանց ռացիոնում, եւ իրանց այդ կարզինկայից էլ, երբ որ տեսնես, թե իրանք ինչ են առնում, ասենք, երբ որ գնում են սուպերմարկետ, արդեն երևում ա, թե ամբողջ կարզինան կարող ա 80-90%-ը լինի быстрые углеводы, օրինակ, խաչապուրի, հաց, մակարոն, բրինձ, այ շեշտը Որոնք պրովոկացիա են ենթարկում նյութափոխանակությունը եւ բերում են քաշի արագ ավելացման։ Այո։